Եթերում բաց սենյակն է, բարի լույս ու բարձր տրամադրություն բոլոր նրանց, ովքեր ընտրել են Ֆորտունա լորում արձան հեռուստաընկերությունը, մեզ դիտում են YouTube-ի մեր տույթում Ֆորտունա 1 TV, մեզ դիտում են online հարթակներից 3W.fortunatv.ge. Մենք ջերմորեն ողջում ենք բոլորիդ ու մաղթում բարի ու խաղաղ օր, բարի լույս. Բարելույս սիրելի հեռուստադիտողներ, ողջունում ենք բոլորանց, ովքեր օրը սկսել են Ֆորտունա լորում արձանի հետ, մասնավորապես բացենյակ հետ, մենք աշխատում ենք սիրով ձեզ համար և փորձելու ենք ձեր օրը մի քիչ տարբերվի մնացած օրերից, իհարկե չենք մոռանում, որ թե ամառվա այսպես ամառվա ամիսներում ենք գտնվում, ճիշտ է եղանակային պայմաններն այնքան թույլ չեն տալիս, այո, չի հասկանում, որ ամառ է, այո, հուսանք, որ մի օր կհասկանա եղանակը եւ թույլ կտա, որպեսզի մենք էլ կարողանանք, ինչպես մայրաքաղաքում են այսպես հակնվում, իհարկե այստեղ այսպես չեն հակնվում դրսում, բայց գոնե այսպես կարողանանք մի փոքր հակնվել եւ վայելել այն արևի կիզից ճառագայթները, որոնք լինում են սովորաբար ամռանը պետք է լինեն մեկ-մեկ, այո։ Մենք, ահա, սա լավ, քանի որ Հայաստանը խորհրդային միության ժամանակ հատկապես այդ ժամանակաշրջանում եղել է նաև արդյունաբերական այսպես կենտրոններից մեկը, հատկապես օրինակ Լորվա բնաշխարում եղել են, գործել են, այո, գործել են շատ ու շատ այսպես գործարաններ, մենք մտածեցինք, որ այսօրը կնվիրենք գործարաններին, վաղամերիկ նաև գործարաններին, որոնք այսօր չեն գործում, բայց մենք ցանկություն ունենք, որպեսզի նրանք գործեն, եւ հետաքրքիր այսպես գործարաններ, որոնք կան աշխարհով մեկ հարգելի բարեկամներ, ամենավտանգավորներից մինչեւ ամենատարինակը եւ իհարկե նաեւ ամենահետաքրքիրն ու ամենազարմանալին։ Ամենազարմանալին չգիտեմ որքանով, բայց որ վերջերս այն նորությունը մենք կխոսենք հենց առաջին հատվածում դրա մասին, խոսքը վերաբերում է Հնդկաստանի փոխնակ մայրերի գործարանին, այն գործում է Հնդկաստանի Գուջարատ նահանգի Անանդ քաղաքում, բացվել է աշխարհում առաջին փոխնակ երեխաների գործարանը։ Այստեղ հարգելի բարեկամներ, հարավոր գործազուր քնդիկ կանայք հնարավորություն ունեն օտարերկրացի այն զույգերի համար, ովքեր չեն կարողանում երեխաներ ունենալ եւ չեն, նրանց օրգանիզմը թույլ չի տալիս ունենալ երեխաներ, նրանք կարող են լույս աշխարհ բերել փոխնակ մայրեր լինելով եւ իհարկե փոքրիկներին նվիրել այն զույգերին, ովքեր որ ցանկանում են ունենալ փոքրիկներ։ Ապագա ծնողները գործանի հասցեին են ուղարկում անհրաժեշտ անալիզները եւ այն ամենը, ինչը որ անհրաժեշտ է, հետո ժամանում երեխային վերցնելու ժամանակ։ Այո, այդ հիվանդանոցում արգելի բարեկամներ կան անհրաժեշտային բոլոր պայմանները, որ պետք է ունենան փոխնակ մայրերը, դրանք խոսքով հիվանդանոցային այդպես շենքն է, հիվանդասենյակներն են, ապագա մայրերի համար այսպես ծննդատները եւ ինչպես նաեւ ռեստորաններ, խաղալիքների խանութներ, եւ փոխնակ մայրերը յուրաքանչյուր երեխայի համար ստանում են $8,000, այսպես ԱՄՆ դոլար, իսկ ԱՄՆ-ից եւ իսկ ԱՄՆ-ում այդ երեխաները արդեն արժեն $28,000, երեւի այդտեղ արդեն մտնում են եւ ավելացած արժեքի հարկը եւ մնացած այսպես թղթաբանական կան հարցերը, մի խոսքով մի տեսակ իրոք շատ տարօրինակ է, որովհետև մի խոսքով շատ չխորան են հարգելի բարեկամներ, եւ ներկայումս ավակ բժիշկ Նայա Պատելի վերահսկողության ներքո գտնվում են մոտ 100 հղիկայնակ, ովքեր բնակվում են առանձին այսպես թևերում այդ հիվանդանոցի, եւ արդեն մոտ 600 նորածին մի տեսակ այսպես լավ չի գրված, բայց գրված է, որ արտադրվել է, իրոք եթե այսպես նայենք, իրոք արտադրվել է, եւ այդ երեխաները հուսանք կունենան իրենց գոնե հետաքրքիր այսպես մանկությունը, ծնվելուց հետո, տարօրինակ ծնվելուց հետո կունենան գոնե հետաքրքիր այսպես սիրված երեխաներ կլինեն ընտանիքում։ Ամեն դեպքումից ավելի շատ զայրացրած հենց այն, որ թեկուզ նաև ունի առողջապահական եւ զույգերին երջանկացնելու հիմք, քաղաղապար նրանց սերունդներ պարգևելու համար, այնուամենայնիվ հենց այդ արտադրվել ու գործան հասկացողությունները մի տեսակ վերերացում առարկայական, դա այնքան է լավ, չէ՞։ Ամեն դեպքում Հնդկաստան կա հայ այսպիսի գործարան, ասել է թե մենք առաջարկում ենք երաշտություն, բայց ողջունում ենք բոլոր փոքրիկներին աշխարհի ու բոլոր փոքրիկներին մաղթում միմիայն առողջություն։ Հարգելի բարեկամներ, այս պահին երգ, որից հետո կվերադառնանք տաղավար։ Buenas tardes, mi vida, скажу я сеньорита, любви напиток выпьем, как вино. Ты послана судьбою, и сердце быть с тобою суждено. Buenas tardes, carita, душа моя открыта, и
цели мир пропитан лишь тобой одной. Ты сердце покорила и просто подарила мне покой. Лишь тобою сердце дышит, ты мой воздух и судьба. То, что знаю, это слышишь, мне любовь твоя дана. Теодоро, Теодоро, ты мне скажешь мне amor. Это чудо, это счастье, ты с тобой. Mia amor. Buenos tardes, mi todo. Глаза твои как чудо, и создана как будто из волшебных слов. Зовет меня твой голос, а нежный образ так волнует кровь. Buenos tardes, cariño, шепчу я твое имя, и нарисуешь небе замок из мечты. Все, о чем прошу я, что вместе жили вечно я и ты. С тобою сердце дышит, ты мой воздух и судьба. То, что знаю, это слышишь, мне любовь твоя дана. Теодоро, Теодоро, ты не скажешь ни amor. Это чудо, это счастье, ты с тобой. Теодоро, Теодоро, ты мне скажешь, мой amor. Это чудо, это счастье, я не знаю. С тобой сердце дышит, то, что знаю, это слышишь. Noriți să bați în achita avarum, înghefsilov asmec, bailus bolonanț of chinez. Noi mi-ați anumit, izmec, hoseluen, ca istor himna ca num, gorțaran neriț, iscai spajnum, chicaraș hosmec, taruna, gorțaran neriț, vor mite sac mecceni cu zuma manel gorțaner, bait să ai nu oameni ai nif, dai pe se e fiscal o gasanel. Isc, himail hoseluen, vetangaul gorțaran neriț, vă rog Աստված տվել չի խնայել հարգել հեռուստատողներ եւ շատ կան աշխարում եւ հուսանք մի օր չի լինի սրանց կարիքը, որովհետեւ հիմնականում այս վտանգավոր գործարանները հիմնականում օգտագործվում են ռազմական արդյունաբերության համար եւ երբ որ չլինեն այդ ռազմական այսպես գործողությունները, իսկ մենք նաեւ այս գործարանները կմնան պարապ եւ չեն արտադրվի եւ այնուամենայնիվ եւ դրա հետ մեկտեղ նաեւ չեն լինի այդ վնասակար թափոնները, որոնք նրանք օգտագործում են եւ վնասում են շրջակա միջավայրը։ Եվ առաջինը ԱՄՆ-ում Հանֆորդ գործարանը, որը գտնվում է Վաշինգտոն նահանգում, հարգելի բարեկամներ, դրանում պահում է մեծականակ Պլուտոն, որն օգտագործվել է 1945 թվականին Նագասակիի վրա նետված ատոմային ռումբի ստեղծման մեջ, եւ դեռ չգիտեն էլի երեւ ինչ են անելու այս Պլուտոնը, բայց դեռ պահում են։ Հուսանք ոչ միտեղ չեն էլ օգտագործի, ինչպես արեցին Նագասակիի ժամանակ։ Հարգելի հեռուստատեղներ, միջերկրական ծովը հանդիսանում է եւս ամենավտանգավոր գոտիներից մեկը։ Երկար տարիներ է ինչ խոսում է, որ իտալական մաֆիայի անդամներից շատերը զենքերի վտանգավոր մնացորդները նետում են հենց միջերկրական ծով, ինչի հետևանքով ծովի որոշ հատվածներ բավականին վտանգավոր են եւ կոչվում են արգելված։ Այո, արգելված է նաև Աֆրիկայի, այսպես Սոմալիի ապը, կարծիքա որ Սոմալիի ապը երկար տարիներ օգտագործվել է որպես ռադիոակտիվ թափոնների գերեզմանոց։
Ռուսաստանի Դաշնության Մայակ գործարանը եւս աշխարհի ամենավտանգավոր գործարաններից մեկն է Մայակ գործարանային համալիրի տարածքում երկար տարիներ գործել է հենց ատոմային գործարան 1957-ին դրանում տեղի ունեցել վթար, որը մինչ այսօր համարվում է աշխարհում տեղի ունեցած տեխնոգեն աղետների ցուցակում խոշորագույններից մեկը։ Իսկ արդեն 5-րդ տեղում Անգլիայի Սելեֆիդի գործարանն է, սիրելի հեռուստադիտողներ, ճիշտ է, այս գործարանը սկզբում արտադրում էր Պլուտոն ատոմային ռումբի համար, հետո մտածեց, որ շատ վատ բան է անում, չի կարելի ստեղծել, այնուհետև սակայն գործարանը սկսեց ստեղծել կենցաղային իրեր, այսպես կենցաղային տեխնիկա, այսպես երևի բայց շրջակա միջավայրին ասեմ բավականին վնասել էր մի տեխնիկա։ Եվ մինչև այ հիմա էլ այդտեղ այդ շրջակա միջավայրը համարվում է ռադիոակտիվ, ինձ թվում է, եթե այդտեղ է ռադիոակտիվ, ապա դրանց արտադրած կենցաղային իրերը նույնպես կլինեն ռադիոակտիվ, եւ կարող եք այսպես պատրաստել կարտոֆիլ, այսպես լորվա բնաշխարհին ծանոթ ժարիտ, եւ քանի որ ռադիոակտիվ է, միանգամից այսպես շատանում, այսպես պոպկորնից միանգամից շատանում։ Մի խոսքով, չենք առնում Սելեֆիդի այսպես գործարանից տեխնիկա կենցաղային, այլ մենք առնում ենք չինական արտադրության։ Այսինքն եթե Թաթուլ, եթե հենց այս գործարանի ձեռք բերված թավան սովորական գնես, որի մեջ պատրաստես ժարիտ, միանգամից այն ֆրիկ ստացվի այնքան արագ։ Այո, արագ, արագ, կամ այսպես միանգամից աճ կտա այսպես։ Այո։ Հարգելի բարեկամներ, իհարկե մենք կատակի ենք վերածում, բայց սրանք համարվում են աշխարհի ամենավտանգավոր գոտիները եւ վտանգավոր գործարանները, բայց այսինքն այսքանով չի ավարտվում, դեռ կան շատ վտանգավոր գործարաններ եւ մի քանիսը, որոնք աշխարհում խոշորագույններն են համարվում, կներկայացնենք վարսահարդարմից անմիջապես հետո։ Նախտում ենք հաճելի զգացողություններ, եթե ձեր մեկ գավաթ սուրճն է լցված է ու դուք էլ խմում եք Անուշ լինի Թաթուլ ջան։ Եվ սիրելի հեռուստադիտողներ, շարունակում ենք խոսել ամենավտանգավոր գործարանների մասին եւ հաջորդի պետք է ներկայացնենք Սիբիրի ամենավտանգավոր գործարանը, հենց Սիբիրի Քիմ կոմբինատն է։ Այն գործում է կես դար եւ կես դար շարունակ մարդկությանը ներկայացնում է ամենավտանգավոր թափոնները եւ աշխարհի խոշորագույն վտանգավոր Քիմ կոմբինատների շարքումը վերջինս։ Հաջորդ հարգելի բարեկամներ, ես թվում է ամենավտանգավորն է, որովհետև այստեղ խորհրդային միության ժամանակ ատոմային զենքերն են փորձակվել եւ մինչեւ այսօր տարածքում կենթանի շունչ հանդիպելու համանականություն չկա, դա Ղազախստանի Սեմպալինտինսկի այսպես կոչված գործարանն է։ Ղրղստանի Մաչլյուսյու գործարանը համարվում է բարեկամներ ռադիոակտիվ տարերի հանքավայր եւ այստեղ հասնելու համար կարծես թե հենց հանդիպում ես մահվանը ճակատ առ ճակատ։ Այո, ատոմային այսպես գործարանների մեջ նաև ինձ թվում է բոլոր աշխարհին այսպես ծանոթ է նաև Ուկրաինայի Չեռնոբիլի ատոմակայանը, որը նաև հենց Ուկրաինային այսպես կարելի ասել մեջ ճանաչում բերեց հենց այդ վթարից հետո, եւ ատոմակայանի խշոր վթարից հետո արգելի բարեկամներ մոտավորապես արդեն կարելի ասել վթարից հետո 30 կիլոմետր շարավող նորից էլի կենթանի այսպես շունչ չկա, կան դատարկ քաղաքներ, պարզապես դատարկ այսպես եւ շատ հիվանդություններ հենց գոյությունից է Չեռնոբիլյան հիվանդություն։ Այո, եւ նույնիսկ այնտեղ պարզապես ինչ-որ ուսումնասիրություններ գնալուց կամ, չգիտեմ, պարզապես ինչ-որ այցելություն կատարելու համար պետք է նախապես հերթագրվել, անցնել բուժ զննություն, հետո ներարկվել ինչ-որ այսպես պրեպարատներ եւ սահմանափակ ժամանակով պարզապես ներգործել, հետո վերադառնալ, չգիտեմ, նորից էլի ինչ-որ փորձականություններ, նոր հետո կարող ես վերադառնալ նորմալ մարդկանց շարք։ Ճապոնիայի Ֆուկուսիմա 1 ատոմակայանը եւս իր վթարից հետո մեծ ուժգնությամբ ցուցանիշներով համարվեց Չեռնոբիլի հաջորդիվը։ Եվ 2011 թվականին Ֆուկուսիմայի վթարն ուժգնությամբ համեմատվում էր Չեռնոբիլի հետ այն պատճառով, որ տարածքի վնասազերծման աշխատանքները մինչև այսօր էլ շարունակվում են։ Ահա այսպիսի գործարաններ, որոնք պատմության մեջ իհարկե վտանգավոր համարվելու ձեռք նաեւ շարունակում են վտանգավոր մնալ հենց գուցե տեղի ունեցած պայթունի կամ վտանգի հետ առկայությամբ։ Այնուամենայնիվ այսպիսին է աշխարհի ամենախոշոր ատոմականների, ամենախոշոր գործարանների պատմությունը մի քանի կետով, իսկ մենք շարունակում ենք շարժվել առաջ, եւ ռեժիսոր խնդրում եմ ինձ հուշիր այս բանին, ինչ ենք առաջարկում այլ հեռուստատիտողներին։ Ես ցանկանում եմ մեր գործընկերոյանի կողմից Անի Անդրեասյանին խոսքը փոխանցել։ Այո, տեսնենք ինչ է պատրաստել։ Go
կհագնեմ Rembrandt, կքայլեմ Piccadilly-ով, երբ գեղանկարչությունը վերաբերում հագուստներին։ Ողջույն։ Նրանց համար, ովքեր սիրում են և գեղանկարչությունը, և նորաձևությունը, հոլանդացի դիզայներները ստեղծել են մի շատ հետաքրքիր հավաքածու։ Զգեստները վերենացվում արվեստի գործերի, այնուհետև կրկին զգեստների և կրկին վերափոխվում են դառնում արվեստի իսկական գլուխ գործածներ։ Պոեզիան դառնում է իրականություն, լուծվելով երևակայության մեջ։ Այսպիսի նկարագրությամբ է ուղեկցվում հոլանդացի դիզայներների Վիկտոր և Ռոլֆ հավաքածուի ցուցադրությունը Փարիզում։ Նորաձևության մետամորֆոզների համար Ռալֆը և Վիկտորը ընտրել են հոլանդական գեղանկարչության ոսկե դարին պատկանող կտավներից՝ Ռեմբրանտի, Վերմերի և Յան վան Էյկի գործերից։ Սկզբում կտավները կախված էին բեմահարթակի պատերին, ապա Վիկտորն ու Ռոլֆը հանդիսատեսի աչքի առաջ անձամբ դրանք իջեցնում էին պատից և հագցնում նրբակազմ աղջիկներին։ Կտավներից պատրաստված հագուստ միգուցե այո, պատկերացնենք և կրենք, թերևս արվեստի սիրահարները, բայց արդյոք կգրեի կենթանի բույսերից պատրաստված զարդեր։ Ֆլորիստ դիզայներ Սյուզան Մակլերին դարձել է մեկ այլ հետաքրքիր գաղափարի հեղինակ։ Նա վերցնում է սովորական զարդերը, որոնք աչքի չեն ընկնում իրենց ճոխությամբ, և զարդարում այդ զարդերը սուկուլենտ բույսերով։ Սուկուլենտ համարվում են այն բույսերը, որոնք ունեն հատկություն պարունակելու մեծ քանակությամբ ջուր երկար ժամանակ։ Օրինակ, այդպիսի բույսերի թիվին են պատկանում կակտուսը, ալոեն, ագավան և այլ բույսեր։ Կարասուն մեկ ամյա Սյուզանը շատ է սիրում բնությունը և բույսերը, ինչպես նաև նորաձևություն, և ահա այսպես նա որոշել է միաձուլել այդ երկուսը մեկ տեղ, այսպես էլ առաջացավ Passion Flower Made ապրանքանիշը, որն առաջարկում է օրիգինալ, անկրկնելի և ինչու ոչ ոչ պակաս բարձրաճաշակ զարդեր։ Այս զարդերն առանձնահատուկ խնամքի կարիք չունեն, թերևս դրանց վատ կողմը միայն այն է, որ կարող են դիմանալ ընդամենը 2-ից 6 շաբաթ, այնուհետև դուք կարող եք սուկուլենտ բույսերը շատ հանգիստ տեղափոխել ծաղկամանի մեջ և աճեցնել որպես սովորական բույսեր, զարդերի վրա բույսերն ամրացվում են հատուկ սոսնձով, որը չի վնասում բույսերին։ Ճիշտ է, այս զարդերն այնքան էլ մատչելի չեն, դրանց գինը սկսվում է $35 և կարող է հասնել մինչև 288-ի։ Նորաձևության աշխարհն աշճանաբար բացում է իր առջև բոլոր սահմանները և վերացնում նախկինում պարտադիր համարվող պահանջները, թերևս քիչ առաջ մենք ինքներս համոզվեցինք դրանում։ Այս անգամ էլ խոսքը վերաբերում է նորաձևության մեջ նոր խոսք հանդիսացող ալբինոս մոդելներին, մարդիկ, ում օրգանիզմում բացակայում է մելանին ֆերմենտը։ Ալբինոսներն առանձնանում են աչքերի, մաշկի և մազերի բաց երանգով, թերևս անգույն։ Այս մոդելներն այսօր վստահ քայլերով առաջ են շարժում նորաձևության հարթակում, դառնալով տարբեր հայտնի ապրանքանիշների նոր դեմքը։ Jewel Jeffrey, Thando Hopa, հարավաֆրիկյան մոդել, ով եղել է Virshi ապրանքանիշի դեմքը, Nastya Zhitkova, երիտասարդ ռուս մոդել, շատ հետաքրքիր արտաքինով, Connie Chiu և այլ շատ ուրիշ մոդելներ։ Բայց այնուամենայնիվ նորաձևությունն է թելադրում հասարակությանը, թե հասարակության մեջ առաջացած և կայացած անհատներն են թելադրում նորաձևություն, թերևս երկուսն էլ։ Կհանդիպենք։Բարեկամներ, մենք շարունակում ենք խոսել ամենահետաքրքիր արտադրությունների, արտադրանքի, տեսականու, գործարանների մասին, և Թաթուլը հիմա այնպիսի ուրախությամբ դիմավորում գանեին, որտեղ նա պաշտում է ծամոն, նույն ինքը մաստակ։ Ինչ կապ ունի այստեղ կանը։ Դրանից է խոսելու։ Ահա, խախտուկի տեսք։ Ես թուխն եմ տեսնում։ Բայց կանը, ինչպես։ Պատրաստվածություն։ Շատ լավ եմ։ Կանը, ասում եմ, այլևս չեմ հարցնում Թաթուլ, թե դուք ինչպես եք։ Մենք լավ ենք։ Դու գիտես, որ դուք միշտ լավ եք։ Որոնք ենք լինում, շատ լավ ենք, շատ։ Հիասքանչ։ Այո։ Շնորհակալություն Թաթուլ, ճակերտները շատ համոզիչ են։ Ճակերտներ չէ, պարզապես այսպես ճանջ է այստեղ։ Սիրում ես շփվել ջանջերի հետ։ Կանե, չեմ հարցում ինչից ենք խոսում, որտեղ ես նկատում եմ ինչից ենք խոսելու, արդեն ինձ նկարներ եմ այդտեղ տեսնում։ Այո։ Ասում եմ, որ մաստակը մի կողմից վտանգավոր է մասուղության համար, միս կողմից էլ նաև նպաստավոր է, եթե այն անոթի տարբերակով չես օգտագործում, այսինքն սոված փորին ասել է, թե
Թե եթե սոված փորին օգտագործում ենք անոթի վիճակում, ստամուքսը կարծում է, որ քիչ անց պետք է իր մոտ լավ բան գտնորվի, եւ դրա համարն է արտազատում իր նյութերը, որպեսզի այդ ամենը չմարսվի եւ ուտելիքը չկա ու չկա։ Այդ դեպքում իհարկե շատ վնասակար է, քանի որ արդեն ստամուքսի պատերն են սկսում միմյանց ուտել։ Ոչ թե հենց այդ ուտելիքը։ Այո, սակայն հենց ի սկզբանե ծամոնի արտադրողները նշեցին գովազդային այդ հոլովակի վրա, որ անպայման պետք է ծամել ծամոն, որովհետև բակտերիաները բերանի խորոչի վերացնում է եւ pH բալանսը կարգավորում է, սակայն իհարկե դա ընդհանրապես գովազդ էր եւ ազդում էին այդ միջոցով մարդկանց վրա, որպեսզի իրենց արտադրանքը ընդհանրապես վաճառվի։ Բայց արի եկեք խոստովանենք, որ ամենահետաքրքիր գովազդները հենց նաև ծամոնների մասնակցությունը։ Այո, իհարկե, անխոս, շատ հետաքրքիր եւ գեղեցիկ գունեղ իմիջայլոց գրավիչ գովազդներ են անում, սակայն պետք է նկատել, որ pH բալանսը բերանի խորոցում մարդու օրգանիզմը կարողանում է ապահովել, այնպես որ մասնակի կարիք ամեն դեպքում չի զգացվում, իսկ բակտերիաները չեն մահանում ծամոնի առկայության դեպքում։ Այնպես որ դե չգիտեմ քնում են թե զարդուն են մնում, ամեն դեպքում ծամոնը անգամ միկրոօրգանիզմների, վատ միկրոօրգանիզմների զարգացումը կարող է խթանել, այնպես որ ամեն դեպքում պետք է շատ քիչ օգտվել այդքան գայթակղիչ քաղցրավենիք կոչված ծամոնից։ Առաջին անգամ գործարան է բացվել Ամերիկայում եւ ընդամենը 4 կացա է եղել, որտեղ եփվում էին ծամոնները։ Հումք առաջին անգամ ի՞նչ նա հանդիսանում կա։ Ես չգիտեմ ճիշտ ասած հումքը ինչն է հանդիսանում, սակայն կա եւ շաքարով եւ առանց շաքարի, եւ տեսել եք, չէ՞, որ ասում են առանց շաքարի, այսինքն դա որպես առավելություն է համարվում, սակայն իմիջայլոց տարբերությունն էլ կարծում եմ չկա, որ շաքարով է թե առանց շաքարի է։ Իհարկե շաքարը մեր կյանքում մի փոքր բաց դեր է խաղում, գուցե եւ հենց դրա պատճառով է առավելություն համարվում, սակայն պետք է նշել իհարկե, որ ինչպես ասացի, ծամոն ծամել այնքան էլ լավ զբաղմունք չէ, սակայն շատ գայթակղիչ է։ Նախանախա պապը ծամոնի հանդիսանում է հեացարը հրեաների մոտ, ներեցեք մայաների մոտ, նրանք հեացարից արտազատվող այդ նյութը կարողանում էին հավաքել եւ սառեցնել, սառեցնելու արդյունքում կարողանում էին նաեւ ծամել։ Իսկ դրանից առաջ նաեւ հույների մոտ է եղել նախատիպը ծամոնի եւ նրանք նույնպես ծառի խեժն էին ծամում եւ այդպիսով կարողանում էին մի փոքր իրենց հաճիկ պատճառել։ Ես մտածեցի, որ ասացիք ծամոնի նախահայրը, ես հիշեցի իմ մանկությունը, երբ որ մենք ծամում ենք ձուտ։ Ես էլ դա հիշեցի։ Ասում եմ, որ ձուտ։ Ես շատ եի ուզում, իսկապես շատ եի ուզում ծամել, բայց հիմնական պահանջվածություններ բոլորի մանկության մեջ կարծում եմ, եթե հատկապես ապրում եք ոչ 3 հատ ծամում եւ արդեն այսպես ունենում եք ակամնաշոր անկնում եք ծնոտի բիցեպսները այսպես առաջանում եւ դու դնում եք ամենաուժեղ ծնոտ ունեցող տարը։ Իմիջայլոց առաջին անգամ ամենամեծ փուչիկը, որը ծամոնի միջոցով է արվել, 1994 թվականին է արվել, եւ նրա դրամագիծը հասնում էր 58.5 սանտիմետր։ Գնացումն է ռեկորդ։ Այո, եւ ռեկորդ է գնացվել։ Իսկ Ամերիկայում մի քաղաքում կա ծամոնների ծառուղի կոչված մի տեղ, բնակավայր, այսպես ասած, որտեղ որ պատերին շատ գունավոր, գունեղ, հետաքրքիր ծամոններ բացված, եւ այդ քաղաքին հաստատ չի սպառնում այն վտանգը, որ կարող է գետնին ինչ որ ծամոններ թափված լինեն, այնպես որ ով որ ուզում է թափել, ինչպես կպցնում է, եւ հետաքրքիր իմիջայլոց իմպրովիզացիաներ, չէ, հետաքրքիր իմպրովիզացիաներ են նաեւ անում, թվերի տեսքով են անում, մարդկանց դեմքի տեսքով են փակցնում, հետաքրքիր ստեղծագործելու ձև է։ Հա, հասկացա։ Այնուամենայնիվ պետք չէ, կարծում եմ, 10 րոպեից ավելի ծամել, մասնագետներն են դա խորհուրդ տալիս, որ ամեն դեպքում մեզ հաճիկ պատճառելով գուցե եւ զրկվենք ատամներից։ Այո։
Ամեն դեպքում շատ հաճախ նաև հենց ատամնաբույժներն իրենք են խորհուրդներ տալիս մասնակցել ու մարդիկ սկսում են մտածել լավ, հիմա ծամել թե չծամել, ինչպես յուրաքանչյուր պարագայում չափի մեջ ամեն ինչ գիտեք։ Այո, այո։ Կարծում եմ այս դեպքում եւս շնորհակալություն այն օրենքի հետաքրքիր էր, ես չնաձարմաց այդ պոլին թափված գետին թափված ծամոնների ծամելու գործընթացը, բայց այնպես է ասում, որ կարծես թե դպրոցում չի եղել, իր ծամոնը չի կպցրել։ Ես այդ ձևով հասկացա սկզբից։ Այո, չէ, դպրոցում չի։ Այդ տարբերակով հասկանալու համար ինձ թվում է նույնիսկ եթե սխալ ես հասկացել, պետք չէ բարձրացնել, որպեսզի մենք իմանանք, որ դու սխալ ես հասկացել։ Այդ պարզապես է կարելի։ Ես հայտարարություն քեզ, անկեղծ եմ իմ հերոստատողների մեր։ Լավ, լավ է այդ բառն ասես դու օգտագործես, չէ՞։ Ես նրանց հետ շատ անմիջական եմ։ Ուստի մեր հերոստատողը արդեն բավական ժամանակ է ճանաչում եքես եւ անկեղծությունը դատելու համար պետք չէ, նրանք ամեն ինչ տեսնում եւ հասկանում են, որ դու գիտես, որ ինքը պայուսակում կոնֆետ կա ու սկսում ես այդպես խոսել, որ ես քեզ չհյուրասիրեմ, այնուամենայնիվ հարգելի բարեկամ։ Խորացանք այս քորաշկես չտեսավ այդ կոնֆետը հարգելի հյուրասիրողներ, ինչևից է շարժվենք առաջ եւ տեսնենք թե ինչ առաջարկում է ռեժիսորը, որից հետո նորից կնենք բացենք։ Եղեք բարի բարեկամներ։ Երաշտություն։ Սիրելի հեռուստադիտողներ, աշխարհում շատ հայտնի բրենդներ, շատ հայտնի գործարաններ ընտրելով իրենց ներկայացուցիչը նաև լոգոտիպով են ներկայանում հարությանը աշխարհին, ու այդ լոգոտիպերն էլ կարծես թե ամենամեծ հաջողության գրավականը կարելի լինել, եթե իհարկե ընտրությունը ճիշտ է։ Այն որ Արարատ կոնյակի լոգոտիպը հենց Արարատ լեռն է, որտեղ որ նոյի տապաններ կան գարել, որտեղ որ Արարատյան դաշտավայրում ամենահամեղ պտուղներն են աճում, որտեղ որ առաջին վազը հենց ընկել էր նոյը, եւ սա էլ արդեն դառնալով պատմության հիմք, խորհուրդ է բերում այն ամենի, որ լավագույն տեսականին հենց ներկայացվում է այս կոնյակի գործարան, Արարատ կոնյակի գործարանը աշխարհի տարբեր անկյուններում հասանելի է հենց Արարատ լեռից։ Սա պատճառը, որ լոգոտիպը ընտրել է հենց կոնյակի գործարանը, ընտրել է հենց Արարատ լեռը։ Ահա այսպիսի պատմություն մեր տեսադաշտից։ Այո, մեր տեսադաշտից, բայց շատ կան լեռներ աշխարհով մեկ, հարգելի բարեկամներ, որոնք իրոք ունեն մեծ այսպես նշանակություն, և այսօր նաև դրանցից մեկի մասին կխոսենք, որը Մատերխոր լեռն է, հարգելի բարեկամներ, գտնվում է Շվեյցարիայում, արդեն լեռների շղթաներից մեկն է, գագաթներից մեկն է։ Այո, ես եղել եմ այդտեղ, և դա շոկոլադի այսպես բրենդի վրա է պատկերված, և հենց նույն ինքը շոկոլադը և այդ տուփը նույնպես տպավորություն է ստեղծված, որ հենց նման է այդ լեռին, այն քարանկյուն այսպես բուրգ է, որի այսպես բաժանված են հատիկների, եւ դու պարզապես ուտում ես եւ հիասքանչ շատ լավ։ Դուք քեզ այդ լեռներում։ Այո, նաեւ մեր սպառողը կարող է պարզապես խանութներից գնել, որովհետեւ նաեւ Հայաստանում կան շատ դոբերոնները, եւ վարձունքը հարգելի բարեկամներ 4478 մետր է, եւ շատ այսպես ալպինիստների այսպես ցանկություն է հաղթարել այս լեռը, եւ նաեւ եթե խորը այսպես նայում ենք, ոչ միայն պատկերված է լեռը, այլ նաեւ լեռան վրա այսպես այլաբանորեն նաև պատկերված է արջը, որը գտնվում է Մոտերխոր լեռը, գտնվում է Բեռն քաղաքի մոտ եւ նրա խորհրդանիշն է, իսկ Բեռն էլ այսպես մայրաքաղաքն է Շվեյցարիայի եւ խորհրդանշում է արջը։ Արջը եւ ասում են, որ հենց այդ քաղաքն էլ կոչվում է արջերի քաղաք, հենում երևի այդտեղ արջերն ապրել, եւ եթե ուզում եք կարող եք պարզապես փորձել Դոմբելոնը, որը լեռան այսպես լոգոտիպն ունի։ Ու նաեւ լեռան համով շոկոլադ կարծես թե։ Այո, ցուրտ այսպես։ Այո։ Նոշվան Տայան դղյակի մասին պետք է խոսենք բարեկամներ, այսօր այն ամենաշատ նկարվող դղյակն է ամբողջ աշխարհում, որն ավելի հայտնի դարձավ որպես կրկնօրինակ Փարիզի Դիսնեյլենդում կառուցված քնած գեղեցկուհու դղյակով։ Այն ոգևոր այդ ժամանակին նաև իրեն, Walt Disney-ին, որն էլ դարձրեց իր կայսրության գլխավոր լոգոտիպը։ Եվ հարգելի բարեկամներ, ինձ թվում է քչերս գիտենք, նույնիսկ ես չգիտեի, պարզապես այսօր մեր այս խոսքի թեմայի հետ կապված ես պարզապես իմացա, որ Կրեմլի աշտարակը նույնպես այսպես ինչ որ լոգոտիպ ունի, և Մոսկովյան Օլիմպիական խաղերի գլխավոր խորհրդանիշը հենց ստեղծվել է Ստրանգովսկի ինստիտուտի ուսանող Վլադիմիր Արսենստեյևի կողմից։ Վածքուղիները պատկանող գծերի միջոցով նա ստացել է Կրեմլի այդպես հայտնի Սպասյան աշտարակը, քանի որ խոսքը ուսանողական խաղերի մասին չէր, որի շուրջ այլ տարբերակներ կային, և սա ամենահեղինակավոր մրցաշարն էր, ուստի և ճիշտ էր հենց ընտրել Մոսկովայի ամենահայտնի կառույցը։ Ես մեծ եւ
Ով ասել որ Ռուսաստանի Դաշնության սիրտը Մոսկվան եւ իր հյուրանոցով հանդերձ լոգոտիպ չէր դառնալու, իհարկե ոչ ոք էլ չէր մտածում, որ դա այդպես չի լինի, հատկապես դեռ Ստալինը, բարեկամներ։ Ստալիչնայա օղին ԽՍՀՄ ամենահայտնի օղու բրենդն էր, որը վաճառվում էր ամբողջ աշխարհում, անգամ Ամերիկա Միացյալ Նահանգներում էր այն հասանելի դեռ 1970-ական թվականներից։ Օղու պիտակի վրա պատկերված է հայտնի Մոսկվա հյուրանոցը, որի շնորհակալ նախագիծը հենց հաստատել էր ինքը Ստալինը։ Հարցն այն է, որ 1935 թվականին, երբ բացվեց օղու գործարանը, Մոսկվայում նշում էին ամենամեծ հյուրանոցի հնգամիակը, որոշվեց միանգամից հյուրանոցն էլ դարձնել օղու բրենդը։ Այդ օրվանից բրենդը չնչին փոփոխությունների է ենթարկվել, և ահա Ստալինյան հյուրանոցի փոխարեն արդեն կանգնած է նրա կրկնօրինակը, որը պահպանում է միայն արտաքին տեսքը։ Եվ այսպիսով նաև օղու հայտնի բրենդը, հենց համընկնելով հինգամյա հյուրանոցի հետ, կրում է հենց Մոսկվայի հյուրանոցի պատկերը։ Եվ ովքեր հիմա արդեն պատրաստվում են գնալ խնջույքների, ապա կարող եք վերցնել Ստալիչնայա օղին, հարգելի բարեկամներ, եւ գնալ չոլ հանգստանալու եւ վայելելու այդ կենարար օղու ուժը։ Մի խոսքով սակատակ, հարգելի բարեկամներ, պարզապես շարժվենք առաջ, տեսնենք ինչ առաջարկում է ռեժիսորը, որից հետո նորից կլինենք տաղավարում, վայելենք այս երաժշտական տեսողակը եւ վերադառնանք տաղավար։ Լավ բարեկամներ, լսում ենք երաժշտություն, բարի լույս, եթե նոր միացաք։ Ասում ենք բայլյուս բոլոր նրանց, ովքեր ինձ նոր միացան մեզ, իսկ մենք նորից շարունակում ենք մեր եթերի ընթացքը եւ ներկայացնում ենք հետաքրքիր այսպես լոգոտիպեր, որոնք երևի դուք չեք էլ նկատել, բայց իրոք այդ լոգոտիպերը վերցրված են բնությունից կամ ինչ-որ մի այսպիսի առեղծվածային այսպես ինչ-որ հետաքրքիր պատմություն ունեն կամ ընդհանրապես բաբշե պատմություն էլ չունեն, պարզապես այսպես տեսել են, մարդիկ դրել են եւ հետագայում չեն էլ մտածել, որ դա դառնալու համաշխարհային բրենդ։ Եվ այդպես Շամոնի հովիտները այսպես պատկերված են ֆրանսական Evian հանքային ջրերի բրենդի վրա, այն այդպես անվանակոչվել է ի պատիվ Evian Le Bain անվանի, որտեղ խաչվում են մի քանի աղբյուրներ։ Հենց այստեղ ալպիական լեռնաշղթարի այս հրաշագեղ այսպես դարսանի վրա էլ այսպես շարացվում է աշխարհի ամենահայտնի ջրերից մեկը, ամենևին պատահական չէ, որ այն դարձել է նաև իրոք ամենաազդեցիկը, հատկապես նաև հենց այդ բրենդի եւ այդ լոգոտիպի շնորհիվ, եւ պատկերված է կենտրոնում Mont Blanc լեռը, որի բարձրությունը 4807 մետր է։ Հայ Բորժոմի ջրերը եւս պատմության մեջ հայտնի են լիկանի տղյակով եւ այս լոգոտիպով։ Հայ Բորժոմի ջրերի պիտակի գլխավոր էլեմենտները մշակվել են բարեկամներ դեռ 1930-ական թվականներին Օվալաձև շրջանակ, Կովկասյան լեռնաշղթա, Շատրվան եւ իհարկե Ռոմանովների թագավորական ընտանիքի տղյակը, որը գտնվում է հենց լիկանի գյուղում եւ կառուցվել է 18-րդ դարում։ ԽՍՀՄ տարիներին այստեղ բավականին շատ էր հանգստանում ինքը Յոսիֆ Ստալինը, իսկ այժմ այն համարվում է Վրաստանի նախագահի ամառանոցը։ Տես թե ուր է հասնում իշխանություն։ Յուղից մի փոքր հեռավորության վրա է գտնվում Բորժոմի զբոսաշրջային քաղաքը, որտեղ էլ արտադրվում է հայտնի ջուրը եւ հանդիսանում նաեւ այս գործարանի զգալի պիտակը հենց լիկանի դղյակով։ Շատ լավ։ Սկալյան լեռները նույնպես ունեն իրենց լոգոտիպը եւ պատկերված է Յուտա նահանգի ամենահեղինակավոր Յուտա ջազ բասկետբոլային ակումբի գերբի վրա, Salt Lake City, հարգելի բարեկամներ։ Հենց այս լեռների ներքո էլ անցկացվել է 2002 թվականի ձմեռային օլիմպիական խաղերը։ Թաթուլ, սիրտդ հրուշակեղեն ուզեց։ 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 Բայց պետք է ուզեր։ Բայց որ ուզեց, ինչ կա։ Դե, հետո գուցե կա։ Այո, լավ, խոսանք։ Ապրիկոսովների ընտանեկան առանձնատան մասին եւ այս լոգոտիպի մասին պետք է խոսենք, բարեկամներ։ Բաբայևսկի հրուշակեղենի լոգոտիպի վրա պատկերված է Մոսկվայում գտնվող ապրիկոսովների դինաստիայի տունը, որը հայտնի անուններ են եղել կոնֆետի արդյունաբերության մեջ, եւ կոնֆետասեր ու քաղցրասեր չկա, ով չի ճանաչում հենց այս սպիտակը։ Երկարկանի տունը կառուցվել է դեռևս 1905 թվականին, ասում են, որ այդ տուն տեղափոխվում է նաեւ այն արտադրամասը, որը տարեկան արտադրում էր 4 տոննա կարամել ու շոկոլադ։ Ես հաճույքով կասխատեի այնտեղ։ Այո։ Հեղափոխությունից հետո այն ստացավ նաև նոր անվանում՝ Բաբայևսկի պատիվ Ռեկոմի քարտուղար Պյոտր Բաբայևի։
Այո, շատ լավ, կան նաև կամուրջներ, որոնք ունեն հետաքրքիր այսպես պատմություններ, դա այն գետի կամուրջն է, պատկերված է աշխարհի ամենահայտնի եւ սև հատկապես սև գարեջրի մեջ ամենահայտնի Էլգ լոգոտիպի վրա, այն հայտնվել է Պիտակի վրա, որովհետեւ այն ժամանակ 1928 թվականին քաղաքի ամենա, այսպես տեսարժան վայրն էր, ամենագեղեցիկ վայրն էր եւ այն էլ հայտնվեց Էլ գարեջրի լոգոտիպերի վրա եւ մինչեւ հիմա էլ կա։ Ա, կարծում եմ գարեջրի սիրահարները շատ լոգոտիպեր կուսումնասիրեն այս պահին նրանց հետաքրքրեր նաև քո ասածը։ Արտենասար Խլերը բարեկամներ հոլիվուդյան շատ ֆիլմերից է հայտնի եւ այն դարձել է նաեւ կինոստուդիաների լոգոտիպը, որի գագաթի շուրջ աստղեր են ու շրջան են կազմում։ Կինոստուդիայի լոգոտիպի մասին, որի հեղինակը հանդիսանում էր հոլիվուդյան կինոյի հիմնադրներից մեկը Ուիլյամ Հոթկինսոնը, մի օր հանդիպում է կինոստուդիայի սեփականատիրոջ Ադոլֆ Ցուկորի հետ եւ խոսակցության ժամանակ նրա ձեռքին լինում է Հոթկինսոնի ծննդավար Յուտայից մի լեռան նկար, որի գագաթի շուրջն էլ նա ձեռքով աստղեր է նկարում։ Ցուկորը այն հավանում է եւ դարձնում է իր կինոստուդիայի խորհրդանիշը եւ դա է պատճառը, որ այս կինոստուդիայի լոգոտիպը հենց աստղերով լեռն է։ Նորից վերադառնանք գարեջրերին, այսպես այսօր դու գարեջրի ներկայացուցիչն ես ամբողջ աշխարհի դիվանադորում։ Այո, քանի որ հիմա էլ այսպես ֆուտբոլային է Երուսաղեմը, կարելի է ինչու ոչ, եւ Պլեզներ Պլեզյան դարպասներ գարեջրի գործարանը հրճակավոր չեխական Պլեզներ գարեջուրն է, պատկերված է աշխարհում ամենահայտնի 4, բայց գարեջրի համահեղինակ այսպես գործարանի մտքի դարպասներն են, մուտքի դարպասներն են հարգելի բարեկամներ, այսօր բրենդը կոչվում է Պլեզներ Արքել եւ հանդիսանում է առաջատար է հատկապես Չեխիայում գարեջրերի այսպես բրենդների մեջ։ Իսկ մենք գիտենք, որ չեխիական այսպես գարեջրերը աշխարհում են հայտնի, իսկ եթե նրանք Չեխիայում առաջատարն են, դա նշանակում է, որ աշխարհում են լան առաջատար։ Դա աշխարհում լորու պանիրն էլ է շատ հայտնի, այնպես որ կարող են նաև հայերը, ովքեր աշխարհի տարբեր անկյուններում են դիտում ֆուտբոլ, պանիրով դիտեն։ Այո, կարելի է, ինչու՞ չէ, բայց հիմնականում պաներ օգտագործում են ավելի շատ գինիների հետ, ապա Ոչինչ, թող ֆուտբոլի ժամանակ է դիտեն, դա դուր ինչ է հակաճառում։ Առաջարկում ենք այն, ինչ առաջարկում է ռեժիսոր, բարեկամներ մնում ենք մեզ հետ։ Իսկ ես այս ընթացքում ուզում եմ ջեմ ողջիններ ուղարկենք բոլոր նրանց, ովքեր հիմա մեկ գավաթ սուրճ է խմում, ու նաև բոլոր նրանց, ովքեր մեր հաղորդումը դիտում են համակարգչի միջոցով YouTube-ի մեր դիտում 3w.fortunatv.am եւ իհարկե դիտում են նաև Fortuna 1 TV։ Մնում եք մասը, որովհետև հետաքրքիր է։ Թաթունը նեղացած է։ Լավ, թող գարեջրով դիտեն ֆուտբոլ, պանիրով չդիտեն։ Անահիտը համաձայն։ Սիրելի հեռուստատիտողներ, այն որ առավոտը շատ-շատերի համար բացվում է սուրճով, այն որ նախաճաշը շատ-շատերի համար սուրճին է հաջորդում, ուրեմն բոլորին մաղթում ենք հաճելի զգացողություններ ու բարի ախորժակ։ Մենք էլ ծրագրի այս հատվածում պետք է խոսենք աշխարհում ամենապահանջված սուրճի մասին, որի արտադրողը հենց Դոմինիկյան Հանրապետությունն է եւ այստեղից է որ աշխարհի ներկայանում է ամենամեծ պահանջարկ ունեցող եւ ամենամեծ գործարան ունեցող սուրճը։ Բայց թե ինչով է պայմանավորված նրա հատուկ համը, ինչն է հանդիսանում նրա բարձր պահանջվածության գրավականը, մենք խոսենք հենց այս մասին։ Եվ պարզվում է, որ հետաքրքիր տեղեկություններ սուրճի ու Դոմինիկյան Հանրապետության պատրաստման մասին շատ երկրներում էլ պահանջարկ է վայելում։ Դոմինիկյան սուրճի գնահատումը ողջ աշխարհում իր բույրի եւ թունդ լինելու համար իրավամբ համարվելով Կարիբյան պետության ազգային խորհրդանիշները եւ պետության առարկաներից մեկը։ Իսկ հարգելի բարեկամներ, Կենտրոնական Ամերիկա սուրճ բերվել է դեր մոտավորապես 18-րդ դարում, որից հետո էլ տոնուսավորվող պտուղների մշտական ավանդությունը բազմապատկվել է եւ Կարիբյան ավազանի տարբեր երկրներում։ Լավագույն Դոմինիկյան սուրճն աճեցվում է Հայթի կղզու լեռնային շրջանի Խարաբակուա քաղաքում, սուրճի պտուղները հավաքվում են լեռնային դաշտերից, որտեղ տեխնիկան կիրառել հնարավոր չէ ու մարդիկ այն հավաքում են ձեռքով։ Եվ այստեղ աճեցվում են հարգելի բարեկամներ սուրճի արեբիկա, այսպես տեսակը, տնկված թփերը սկսվում են այդպես կարմրել եւ այն ոչ միայն բոլորն են հավաքում, այլ պարզապես միայն կարմրած հատիկները, հատիկ առ հատիկ, եւ սուրճի հատիկները միաժամանակ չեն աճում, եւ բարձր լեռնային վայրերում աճեցված սուրճը համարվում է ավելի լավը, քան հարթավայրերին, քանի որ լեռնային շրջաններում այն ավելի դանդաղ է հասնում եւ առավել համեղ է լինում։
Եվ նրանք ովքեր կարծես թե ավելի թունդ տարբերակն են նախընտրում են այս տեսակը։ Բայց քաղցր տարբերակը։ Ինչ սուրճ էլ որ նախընտրում եք, կարևոր այն լինի հաճելի զգացողություն, ասում եմ, որ սուրճը մտերմացնում է մարդկանց, կապող օղակ է հանդիսանում եւ գործնականում եւ անձնականում։ Մաղթում ենք, որ այսօր ձեզ համար առանձնանա հաճելի զգացողություններով, հետաքրքիր հուշերով ու բարձր տրամադրությամբ։ Ու ողջում ենք աշխարհի բոլոր անկյուններում մեզ հետևող մեր հեռուստադիտողներին, Fortuna TV-ին, հաղորդումներին արձագանքելու համար մեր բոլոր սոցցանցերում եւ իհարկե նաեւ մեր պաշտոնական էջերում, ասում ենք շնորհակալություն։ Մեզ համար կարևոր է ձեր յուրաքանչյուր կարծիք, շնորհակալություն, որ մեզ հետ եք նախորդ մի քանի ժամվա ընթացքում, բոլորդ մաղթում ենք լավոր, հաճելի զգացողություններ և հաճելի ամառային օր, հուսանք եղանակը բարի կլինի ու ամառային։ Այո, ինձ հարգելի բարեկամներ, չմնաց ինչ-որ մի բան, որպեսզի ավելացնեմ, պարզապես մի փոքր այսպես կխոսեմ, որպեսզի այստեղ լինի իմ անուն ազգանունը, որպեսզի ռեժիսորը չնեղանա, ասի մի բան ասա, որպեսզի քո անուն ազգանունը գրեմ։ Մաղթում ենք ձեզ հաճելի օր և շնորհակալություն, որ դիտում էիք բաց սենյակը, ձեզ հետ աշխատում էին Անահիտը և Թաթուլը, մնացեք բարյավ և հաճելի ամառային օրենք ձեզ մաղթում։ Կանդիպանք եթերում, հաջողություն։